Ղարաբաղյան պատերազմից 1 տարի է անցել, Հայաստանում մարդկանց կյանքը գնալով էլ ավելի է վատացել։ Այս News Armenia-ի 2000 դրամով բարձրացել է թոշակը։ Դրա գրողի զրույցում թոշակառուները բողոքել են, որ երկրում ոչ մի առաջընթաց չկա, կյանքն էլ անտանելի է դարձել։ Այդ ի՞նչ է 2000-ն, ի՞նչ։ Ավել լավա չբարձրացնենք, հաստա անուն հանեն, որ թոշակ են բարձրացնում, ի՞նչ իմաստ ունի 2000-ը։ Երբ որ մենակ ասենք չրի վարձը կազմա 5-6000, ես 2000-ը որտեղ տամ։ Դեմն է ծմերա, գազի փող պետք է տանք, ամիսը 40,000-ից 50,000 մենակ գազն է տանանում, ի՞նչ անենք, ծմերը չտականանք, սառենք։ 2000 դրամը չեմ կարծում, որ ինչ-որ մի բան անի, բայց հաճելի է ամեն դեպքում։ Բայց ամեն դեպքում ոչ մի բանի վրա չի ազդում։ 2000 դրամը հիմիկվա գեների հետ կապված չեմ կարծում, որ գումարա։ Հայաստանի քաղաքացիները բողոքել են երկրում տիրող անարդարությունից, գործազրկությունից, աղքատությունից, ինչի պատճառով ամեն ինչից հոգնած ու հիասթափված մարդիկ փախչում են երկրից։ Օր-օրի գնաճարնելու։ Խնդրեմ, ես ամայթի վրա դրացա, տեսեք երեկ ինչ գիներ, այսօր ինչ գինա, ուրիշ բան չեմ ասում, էլ չեմ ասում սիթի, որ մտնեք, արդեն առու փախի։ Հայաստանի թոշակը շատ քիչ է, ու դրանով մարդիկ չեն կարա գոյատև են, էլի, դրա համար հարկավոր է, որպեսզի ասենք աշխատատեղերը ստեղծեն, ներդրումներ լինի տարբեր ձևի, որ մարդիկ կարողանան ապրել, էդ է։ Թե չէ սա հիասթափված Հայաստանից փախնում են։ Հայաստանից բնակության զանգվածային արտահոսքը այսօր էլ շարունակվում է։ Հանրապետությունից մշտապես հեռացող մարդկանց թիվը օրերցօր աճում է։ Վերջին ամիսների ընթացքում տասնյակ հազարավոր մարդ լքել է երկիրը։ Երկու մահազանգում են, որ 2021 թվականի առաջին եռամսյակի արդյունքներով մեկնողների թիվը ավելի է, քան ժամանողներինը։ Եվ եթե այդպես շարունակվի, Հայաստանը կդատարկվի։